Huawei Nova Y70։ Լավ հեռախոս է, համաձայն եմ, բայց Huawei account ընկած վիճակից հանելը էդքան էլ հեշտ պրոցես չի։ Պետք են վճարովի լրացուցիչ ծրագրեր, որոնց միջոցով հնարավոր կլինի ազատել այս հեռախոսը կոդերից։ Այդպիսի ծրագիր եմ ես օգտագործում, անվանումը Chimera, ի դեպ շատ լավ է աշխատում Samsung-ների ու Huawei մոդելի հեռախոսների հետ։ Ուղղակի մի նրբություն ունի, որ հեռախոսը պարտադիր պիտի քանդես, ռազմորկա անես, շատ դեպքերում նաև test point կոնտակտներ գտնես։ Մի խոսքով, մի քանի դրվագ ցույց տամ, ինչպես ենք ազատում այս հեռախոսը կոդերից։ Նշեմ, որ եթե ձեռքինդ կոդ ընկած Samsung է կամ Redmi, Xiaomi, այս ամենը կարելի է իրականացնել նաև հեռահար կարգով ու մոտեցնելու կարիք չկա։ Իսկ կոնկրետ այս հեռախոսի դեպքում ու նմանատիպ շատ մոդելներ կան՝ Oppo, Realme, Huawei, որ հեռակա կարգով հնարավոր չի լինի անել ու կամ պիտի մեզ մոտեցնեք, կամ եթե շատ հեռու եք մեզանից գտնվում, պիտի ուղարկեք HayPost-ի միջոցով, կբացենք, հետ կուղարկենք ձեզ։ Էս էլ հեռախոսի վերջնական տեսքը։ Եթե հավանեցիր, լայքը չես մոռանա, աշխատում ենք Գյումրիում, Շահումյան 208 հասցեում։ Խորհուրդ կտամ թերթես ու նայես մեր մյուս վիդեոները, այնտեղ շատ օգտակար վիդեոներ կգտնես քեզ համար։ Այսքանը։